Բարև ձեզ, Արեմմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմմտյան Հայաստանի վետերանները օրինակ կծառայեն։ Հայերութեն միրակորձված ցեղասպանության օրինական հուշարձանը Էլմադաղի հայկական քերեզմանադանը։ Խաղաղապահները Արցախի մեջ վերականգնացեն հայրենական մեծ պատերազմի ժամանակ զոհվածներու հուշարձանները։ Եվրախորհրդարանի մեջ տեղի ունենա քննարկում հայ քերիներու անհապաղ վերաթարցի հարցը։ Գարասին, ԵԱՀԳՄԽ համանախագահները կարող են օգտակար թեր ունենալ Ղարաբաղի մեջ իրավիճակի կարգավորման գործընթացին։ Ձանրամարդի Հայաստանի հավաքականը երրորդն է Եվրոպայի առաջնության մեդալային հաշվարկին։ Վրդանես Պապազյանի ծննդյան 150-ամյակն է։ Հարցազրույց գրող հրապարակախոս Մարի Փարսեղյան Խանջյանի հետ։ Հայ վետերաններու ընդհանուր ժողովը դեղի ունեցավ քանի մեջ 2021 թվականի ապրիլի 9-ին, ժողովի որակով, որտեղ ներկա գտնված են բազմաթիվ հյուրեր։ Ներկա են Մոնդոլիայի քանի Անտիբի քաղաքապետարանները ներկայացնող պաշտոնյաներ, թրոշակագիրներն ու անոնց նախագահ Ժան-Ժակին, հայրենակցական միություններու նախագահները, ինչպես նաև հայկական շրջանի նախագահ Քերոլայն Օհաննեսյանը։ Բացման արարողության են ետ գնահատելով գազմագերբության փարոյական գործունեությունը, քանցաբահը ներկայացուց ասոցիացիայի հաշվետվությունը, որը հաստատված էր միացայն ներկաներու և ներկայացված անդամներու կողմէ։ Այնուամենայնիվ, օրվա գլխավոր իրադարձությունը հայ վետերաններու և թիմատրողներու ասոցիացիայի նախագահ Ժան Ղազարոսյանի և հայ վետերաններու ազգային ասոցիացիայի նախագահ Վրեժ Աբրահամյանի կողմէ Արեմմտյան Հայաստանի թուր մեդալի հանձնումն էր թրոշակագիրներու ասոցիացիայի նախագահ Ժան-Ժակին և Անդիպ քաղաքի մունիցիպալ խորհրդական Կնթաբեջ Ջերատլագոդին, հայրենիքին ծառայելու համար, որոնք երկուքն էլ Արեմմտյան Հայաստանի խորհրդարանի անդամներ են։ Մեդալագիրները շնորհակալություն հայտնեցին նախագահներուն և վեհաժողովին, հանդես գալով ելույթով և հիշեցնելով, թե ինչ պայմաններով անոնք կարողացան աշխատել իշխան իր պատմությունեն դուժած հայ ժողովրդին։ Հայկական ցակումով վետերաններու և թիմատրության մարդիկներու ասոցիացիայի ընդհանուր ժողովը կփակվի համաջարակային իրավիճակին համապատասխան առողջապահական կանոններուն համապատասխան։ Գոստանդու պոլիսի հայերութե միրակորձված ցեղասպանության հուշարձանը մարմարե հուշարձան է, որը առաջինն է նվիրված 1915 թվականի սպանտի և խոշտանգումներու զոհերու հիշատակին։ Այն կառուցվել է 1919 թվականին Բոլիսի Տաքսիմ հրապարակի հարևանությամբ գտնվող Փանկալթի հայկական քերեզմանադանը։ Օսմանյան գաստրության սահմաններուն քան թված ու անհետացած է 1922 թվականին Բոլիսի կրաված ժամանակ։ Հուշարձանը կառուցելու նպատակով ստեղծված հանձնաժողովի նախապատրաստական աշխատանքներու ավարտեն ետք 1919 թվականին այն տեղադրվել է Փանկալթի հայկական քերեզմանադանը։ 1930-ականներուն քերեզմանադունը քանդվել է, իսկ հողերը գրավվել են։ Այսօր քերեզմանադունը դեղակայված է Բոլիսի Տաքսիմ հրապարակի Գեզի այգի մոտակայքին։ Ըստ պատմապան Գևորգ Փամբուկչյանի, հուշարձանի հիմքը վերջին անգամ տեսած են Հարբիեի զինվորական զորանոց բարդեզին մեջ, որտեղ գտնվի Բոլիսի ռազմական թանգարանը։ Խաղաղապահները Արցախի մեջ կվերականգնեն հայրենական մեծ պատերազմի ժամանակ զոհվածներու հուշարձանները։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին հայտնած է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Այս ակցիան կանցկացնեն Արցախի մեջ ռուսական խաղաղապահ զորախումբի մարտահրավերական արձագանքման կենտրոնի զինծառայողները Մարդագերդի, Մարդունի և Ասկերանի շրջաններու վարչակազմերու հետ փոխգործակցությամբ։ Նորաքյուղ բնակավայրին մեջ, որտեղ այդ առաքելությամբ ժամանած են ռուսական խաղաղապահ զորախումբի հումանիտար արձագանքման կենտրոնի զինծառայողները, գավաթսունական թվականներու հուշարձան։ Այդ քյուղեն ռազմաճակատ մեկնած ավելի քան 90 տղամարդ իրենց կյանքը տվին հանուն խորհրդային ժողովրդի ազատության կդեղեկացնե Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ռուս խաղաղապահները նորաքյուղի բնակիչներու հետ համատեղ իրականացուցերեն ցանգաբադը վերականգնելու, տարածքը մաքրելու և հուշարձանը մաքրելու աշխատանքները։ Մարտահրավերական արձագանքման կենտրոնը Արցախի մեջ հաշվարեր է 58 հուշարձան, նվիրված 1941-1945 թվականներուն ռազմաճակատին զոհված զինվորներու հիշատակին։ Այսօրվա թրությամբ 29 արդեն բարեկարգված են։ Եվրոպական խորհրդարանի մեջ ապրիլի 12-ին տեղի ունենա քննարկում ադրբեջանեն հայ քերիներուն անհապաղ ազատ արձակվելու և վերաթարցի հարցերով, կհայտնի Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը։ Ըստ Թաթոյանի, զեկուցողներն են Եվրախորհրդարանի մեջ Եվրամիություն Հայաստան Բարեկամության խումբի ղեկավար Լուկաս Ֆուրլասը, Եվրախորհրդարանի մեջ Հարավային Կովկասի հետ հարաբերություններու հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Գալյուրանտը, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը և հայտադի Եվրոպայի գրասենյակի գործադիր տնօրեն Հեղինե Էվինյանը։ Ընդհանուր առմամբ մինչև այսօր Ադրբեջանը վերաթարցուցած է Հայաստանին 69 քերի, ինչպես նաև քաղաքացիական անձեր, իսկ Հայաստանը Ադրբեջանին փոխանցել է 15 անձ, անոնց մեջ ոչ միայն ռազմաքերիները եղած են, այլ և Արցախի մեջ երեխայի իսպաննության ու այլ հանցագործություններու համար թադաբարտված ադրբեջանցիներ Շահբազ Գյուլևը ու Թիլհամ Ասկերովը։
ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահները կարող են օգտագործել ունենալ Ղարաբաղի մեջ իրավիճակի ղեկավարման գործընթացին։ Այս մասին Կոմերսանտին նվաճ հարցազրույցի ժամանակ ասաց Ֆեդերացիայի խորհրդի միջազգային հարցերու հանձնաժողովի ղեկավար Գրիգորի Գարասինը։ Գգարձեմանո կարող են օգտագործել ունենալ այս գործին։ ԳԹՎ-ի, որ ԵԱՀԿ-ի համանախագահները Հովանի ներքո Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին գործերու նախարարներու համաչափ հանդիպումներու պրակտիկան կարող է վերսկսիլ, որը միջազգային շոշափելի արձագանք ունենա ըստ Զեգարասինը։ Անհավելեր է, որ այժմ հարցերու հիմնական մասը կապված է մարդասիրական խնդիրներու հետ, որոնք են ռազմակերիներու փոխանակման ավարտ, զոհվածներու մարմիններու, փախստականներու վերադարձը եւ անոնց բնակության համար բացչաճ պայմանները ստեղծել։ Գարասինի գարձիկով շատ բան գահված գլա, թե որքան շուտ հնարավոր է գոմերու միջև վստահություն հաստատելը։ Մոսկվայի մեջ կայացած ծանրամարդի Եվրոպայի առաջնության Հայաստանի հավաքականը երկամարդի արդյունքներով մեդալային հաշվարկին 3-րդ հորիզոնական գսպաղեցնե։ Հայ ծանրորդները նվաճարեն 8 մեդալ, 2 ոսկի, 2 արծաթ եւ 4 բրոնզե։ Այս մասին հաղորդած է առաջին lurer.am-ը։ Հայաստանի հավաքականի գազմին ոսկե մեդալ նվաճարեն Գարեն Ավակյանը, Սամվել Կասպարյանը։ Արծաթե մեդալ նվաճարեն Արսեն Մարդիրոսյանն ու Գոր Մինասյանը, իսկ Անտրանիկ Կարաբեդյանը, Հակոբ Մգրչյանը, Լիանա Գյուրջյանն ու Վարաստատ Լալայանը արժանացրեն բրոնզե մեդալներ։ Առաջադարը Ուկրաինայի հավաքականն է, երկրորդը Բուլգարիայի հավաքականն է։ Վրդանես Մեսրոբի Փափազյան, հայ մտավորական, քրող, հասարակական քաղաքական մշակութային գործիչ, քրթաքննադատ, խմբագիր, քրագանության պատմաբան, ուսուցիչ եւ թարգմանիչ։ 1868 թվականին ծնողներու հետ դեղափոխվել է Ակուլիս, որտեղ ստացել է նախնական գրթությունը։ Հաջախեր է Թավրիզի Արամյան դպրոցը, Էջմիածինի Քևորքյան ժամարանը, ավարտել է Ժնևի համալսարանը 1894 թվականին։ Երկար տարիներ ուսուցել է Վանի, Թիֆլիսի, Թեհրանի, Շուշի, Բուխարեստի, Բուրսայի մեջ։ Խմբագրել է Գրիվ, Շավիղ, Ղարաբաղ թերթերը, հանդես եկած է հոդվածներով եւ թղթակցություններով։ 1887-1889 թվականներուն Գարինի մեջ ուսուցիչ եղած դարիներուն գաբեր հաստատած է ընդհատակյա հայ հայրենասիրական խմբագի հետ, ճանապարհորդել է Արևմտյան Հայաստան։ 1889 թվականին հոդվածաշարով Աբրոս Տորակրությամբ թղթակցել է մշակին։ Փափազյանը մեծ դեր կատարած է հայ դրամատուրգիայի զարգացման գործին։ Իր դրամաներու մեջ պատմական եւ արթիական նյութի հիման վրա առաջ տարած է ազգային ազատագրական եւ ազատախոհական գաղափարները։ Անդրադարձել է տարբեր ժողովուրդներու Փանահյուսությանը պատմությանը։ Հայ Բոշաներ ազգագրական ուսումնասիրության համար ընդդրված է Մոսկվայի Գայսեր ազգագրական ընկերության անդամ։ 1910 թվականին Փափազյանը հրավեր ունեցած է Շուշիի թեմական դպրոցի գոմե։ Այնտեղ դասավանդած է հայոց լեզու, քրագանություն, պատմություն, դրամապանություն մինչև 1912 թվականը։ Խմբագրած է Ղարաբաղ թերթը։ Ազատախոհ քաղաքապարներ քարոզելու համար Փափազյանը հետապնդվել է ռուսական կառավարության կողմէ, իսկ ազգային ազատագրական հայացքներու համար Թուրքիո մեջ իր նկատմամբ հերագամ ավանդ վճիր կայացած է։ Վրդանես Փափազյանը մահացած է 1920 թվականի ապրիլի 26-ին Երևանի մեջ։ Երևանի եւ հանրապետության այլ քաղաքներու մեջ Փափազյանի անունով կոչված են փողոցներ եւ դպրոց, ամփոփված է Կոմիտասի անվան պանթեոնին մեջ։ Western Armenia TV-ի եթերով քրող հրապարակախոս Մարի Փարսեղյան Խանջյանը խոսեցավ օդարբեդություններու մեջ ապրող հայերու, ինչպես նաև Հայաստանի մեջ անոնց գիտական ներուժի կարևորության եւ արժանի քննադատման մասին։ Պատմական անդրադարձ կատարեց հին Հունաստանի քաղաքագրթությանը ու անոնց ստեղծման մշակույթին։ Հույն հայտնի փիլիսոփաներուն նշելով, որ ըստ իր վերլուծության անոնք հույներ չեն եղած, այլ աս եղած են միկուցե եւ հայեր։ Հրապարակախոսի եզրափակելով խոսքը նշեց, եթե կարողություն չունիս կատարել ակորձելու իշա Հայաստանի, ապա այնպես կատարե, որ այն ոչ ալ վնաս է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Շարական անսամբլ Գոդուգես կորեգունեմ ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։